Արևծես սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասորվա ծրագիրն է։ Վեստերն Արմենիա շաբաթաթերթին 47-րդ համանատյուս եկալ Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակին ելույթը։ Վերջին շեբեթնեն 1000 մարդ ազոհվա Լիբանանա Իրան Իսրայելական հարվածներին դերդյան Արամազդա Հայկյան դիտաբանության հարության ու իշխանության խորհրդանիշ։ Արևմտյան Հայաստանը խոխերքը Տիգրան Պետրոսյան, Կեսի Սուրբ Մինաս վանքը Խաշակ Սիրեկանյան։ Աջակցին Արևմտյան Հայաստանը պետական հեռուստատեսությանը։ Վեստերն Արմենիա շաբաթաթերթին 47-րդ համանատույս եկավ Թեզա Համարին շապիկին նկարված Անահիտի Ցուհուն արձանը։ Անահիտին պաշտամուն Արմենիան Հայաստան սկիզբ առալ անհիշելի ժամանակները ուսերտորեն կապված այլ մայրության պաշտամունքին հետ։ Վաղ շրջանում ինքնելալա հայկական դիցարանի ռազմի աստվածուհին Հյուրան անվանելիս նելալ ոսկե մայր սնուցող մայր մծտիկին ոսկե ծղի ոսկե մատան։ Անահիտը համարվալա խոհեմության ու պարկեշտության մաման մարդկանց սնուցող ապրեցնող ու փառավորող աստվածուհի։ Թեզա Համարում կարիք ծանոթանակ հետևյալ թեմաներին. Արևմտյան Հայաստանը կառավարության ներկայացուցիչն են Արևելյան Հայաստանը պատմության թանգարանում Մայր Աստվածություն Անահիտիս Մարիամ միջազգային ցուցահանդես սեպտեմբերի 15-ին կայացալ Անահիտիս պաշտամունքը գիտաժողովում Հայաստանը պետական ֆեդերացիա հիմնադրումը ու միջազգային մրցաշարի մասնակցության ծրագրերը Արևմտյան Հայաստանը կառավարության անդամների հանդիպումը Արցախայության հետ։ Արևմտյան Հայաստանը ընդդատական 2024 թվականի առողջությունը Արման Գրիգորյան շաբաթաթերթի հայերեն-անգլերեն ֆրանսերեն ու թուրքերեն տարբերակն են PDF ձևաչափով Կներ Բեռնիկ Վեսթերն Արմենիա TV-ին կայքան։ Հոկտեմբերի 6-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակ Արմեն Իսահակյանին ելույթ ունելալ, ինքան դարձալ Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության նիստին, ճեղ նախագահ Տիգինիդիա Մարկոսյանը խոսացել է Կոմիտաս վարդապետի մեդալի կարևորության մասին։ Խոսնական դարձալ Ֆրանսիայի Էքս-ան-Պրովանս քաղաքում տեղի ունեցած համերգին վերինվիրված էր Արևմտյան Հայաստանը ուսախայության ապակային։ Քննարկմանը մասնակցել Արևմտյան Հայաստանը զգախորհրդի նախագաբարն Արմենակ Աբրահամյանը հովը մակում ներկայացնում պաշտպանում Արևմտյան Հայաստանը հայրենի շահերը։ Խոսնակը հիշատակալ նաև Արմենակ Աբրահամյանին ելույթը, ճեղ նախագահ խոսալ Արևմտյան Հայաստանը Հանրապետության քաղաքացիների իրավունքների մասին ու կարևորալ Արցախ Հանրապետության քաղաքացիների վստահության մանդատը վերը հնարավոր ունենալ Արևմտյան Հայաստանի քաղաքացիների դեպքում մենակ։ Նախագահը տեղեկացրել է եւս մեծ վեր Արևմտյան Հայաստանը քաղաքացիությունը ճանաչված ՄԱԿ-ի ու բնիկ ժողովրդների իրավունքների մասին հրճակագրի կողմից պարոն Աբրահամյանը անդրադարձալ է Պերվի Արցախյան կռվին, ճեղ ուրանք ցուցադրալն այն ուժը վերի շնորհիվ սոր պիտի վերակազմավորվենք ու պաշտպանենք մեր իրավունքը։ Նախագահը կարևորել այն վեր Արևմտյան Հայաստան ազգային խորհրդը վերաստեղծվել ազատագրված տարածքում վերը երբեք հիլացի ու ինելու չի Ադրբեջանի մաս ու վերմունք պարտավորենք պահպանենք մեր ազգային ինքնությունը մշակութային ժառանգությունը ինչպես նաև միասնականության ու պայքարի ոգով դեմոկրատիկ սաղ մարտահրավերների։ Իսրայելը ուժեղության հարձակումներ իրականացրած Բեյրութի խիտ բնակեցված հարավային արվարձաններում մեթվում միջազգային օթանավակայանի շրջակայքում Իսրայելական բանակը 19-ին մեջ հարձակում է իրականացրել Լիբանանա մայրաքաղաքին Իրան վերա համարվալ ամենաբռնատիրական հարձակում մինչ այժմ հայտնվում է AFP լրատվական գործակալությունը հողմնելավ Հեզբոլահի մոտ կանգնած աղբյուրին։ Իսրայելական լրատվամիջոցներն են տեղեկացրել անվեր հարձակումների թիրախերալը Հաշեմ Սաֆիեդինը, Հեզբոլահի բարձրաստիճան առաջնորդը ու հնարավոր առաջնորդը Հասան Նասրալահի հուվ սպանվալա անցյալ շաբթի Իսրայելի հարձակման դարդա։ Իսրայելի ու Լիբանանի խմբավորումը հալա մեկնաբանալ չէ միջադեպը։ Արամազդա հայոց դիտաբանության մեջին հայրության ու իշխանության խորհրդանիշն է, բայց պնդումը թայինքը գերագույն աստվածնասխալ է։ Հայկյան համակարգը բացառիկա, որովհետև ստեղ կամ մեջ գլխավոր կամ երկրորդական աստվածների բաժանում։ Մի արարիչա ու դիցերը իրան հատկությունների մարմնավորումներն են։ Հայկական արժե համակարգը կրող ցանկացած հայր փառաբանում Արամազդին փորձելով իրան հատկանիշներ արտացնել իրա մեջին։ Ինքը ձգտում է ինի ընտանիքի պաշտպանը, առաջնորդը, արդար հավատարիմ ընտանեկան արժեքներն ու իդեալական հայր իրան խոխորց հետի։ Նույն տրամաբանությամբ առաջնորդվան նաև հայոց արքանենա իշխանեն իրան ժողովրդին համարելով սեփական խոխերքը։ Իրանք ստանձնան իրանց ուսերին ժողովրդի պաշտպանությանը առաջնությունը պահելով պետյուր բարոյականությունը ազնվականության հատկանիշներ, ինչպես որ մարմնավորում Արամազդը։ Արամազդը իրալա կատարելություն հայոց արքաների ու հայերի հետի վերձգտալն արդար հավատարիմին ու պաշտպանին իրանց ընտանիքն ու ժողովրդին։ Սոր մեր ազգին պակասում Արամազդի արժեքներ կրող ազնվականությունը, ինչը կարևորում է մեր հզորացումը։ Փառք մեր հայրերին, մեր ազգի իմաստուն առաջնորդներին ու Արամազդիցին։ Տիգրան Պետրոսյանը կամ հունց Հյուրան կոչելիս արկաթե Տիգրանը պաշտպանական բացառիկ ոճով հայտի մեծանուն շախմատիստն ու աշխարհի կրկնակի չեմպիոն, հայտնի ատրալ ոչ թե ցուցադրական, այլ համբերատար ու մեթոդոլոգիայով խաղի շնորհիվ։ Ինելա պատմության մեջ ազգությամբ հայ առաջին աշխարհի չեմպիոնն ինքը հսկայական դեր կատարել Հայաստանում շախմատի հանրայնացման գործում։ Պետրոսյանը ծնվել է Թիֆլիսից, ընկած հայ ընտանիքում, մանուկ տարիքից սիրել է շախմատ խաղանել, զարգացնել ավանակությունը, տեղափոխվել է Մոսկվա, ավելի բարձրակարգ մրցանակներ ճրել ու իրան խաղաոճը բարելավել նպատակ։
Կեսի Սուրբ Մինաս վանքը Գարին քաղաքից 9 կիլոմետր արևմուտք պատմական կես շենումն է։ 1915 թվականի դրությամբ կես շենը ունեցել է 1103 ու 170 մուսուլման բնակիչ։ Շենը ունեցել է նաև շկոլ, շտեղ սվրելիս են 100 աշակերտ։ Կեսում գտնվող Սուրբ Մինաս վանքը կառուցվել է 1790 թվականին, բայց դատել է վանքի պատի մեջ ներկառուցված խաչքարից վերին իրան փորագրված 1740, կարելի է եզրակացնել վեր 1790 թվականին կառուցված վանքը փոխարինելիս ավելի քահանաշինության։ Արևմտյան Հայաստանը հեռուստատեսությունը հավատարիմ են լավիրան սկզբունքներին հեռուստատի տողներին շարունակում է նախապան գործը թեզամտությունները, ֆունց արդեն գիտմունք մեր հեռուստատեսությունը ինքնագովազդ ավ չի զբաղվում, իրամիջոցով հեռարձակման գլխավորապես Արևմտյան Հայաստանը պատմություն ներկայն ապագայն վերաբերող քաղաքական ու այլ ենթատեքստերով մինգել տարբեր խնդիրներ վերհանող դուրեր։ Արևմտյան Հայաստանը հեռուստատեսությունը արձանագրել է իրան կարևորագույն ձեռքբերումներից մինը, թողարկել է Ուեսթերն Արմենիա շաբաթաթերթը վերողված է մեր պատմության մշակույթի ինքնության պահպանման նահան հրահարչակմանը։ Մունքթափանցիկ ու հասանելի ձևով ներկայացմունք նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի կառավարության ազգային ժողովի մնացած կառույցների քաղաքական անդամ։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությամբ մեր հեռուստատեսության հնարավորությունն ավելին ընդլայնվում ու ամրապնդվում։ Մենք միասին ենք ուժեղ։ Սիրելի հայրենակիցներ, սովորաբար այսքան ենք նախատեսել, շնորհակալություն շատրության հետ, պնդկացիք։